դերասանուհի հաղորդավարուհի Ռոզաննա Հարությունյանը Facebook-յան իր էջում լուսանկարներ է տեղադրել հաղորդավարուհի Արմինե Ճաղարյանի հետ և գրել է. Արմինե, շնորհավոր երկնային ծնունդդ, կրակ աղջիկ, դու կաս, մեզ հետ ես, մեր սրտերում, մեր հուշերում։ Ախր այնքան բան ուներ դեռ տալու այս անիրավ ու անարդար աշխարհին, այնքան սեր ուներ սրտում, այնքան փայլ աչքերում, այնքան դրական էներգիա իր կանացի փխրուն ու գեղեցիկ մարմնում, այնքան հրաշալի գաղափարներ գլխում, այնքան բարություն հոգում, գրել է հաղորդավարուհին։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։